Պարոն Ավետիսյան, մարդկանց հետաքրքրում է այն հարցը, որ հիմա տեսնում են, թե ինչպես արևմուտքը, թե հումանիտար, թե կոշտ-սանկցիաների միջոցով աջակցում ու օգնում Ուկրաինային, ինչու դա չարվեց 2020 թվականի Արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ Հայաստանի օգտին։ Նախ ճշտենք շրջանակը այդ մարդկանց, ովքեր այդպիսի հարց են տալիս, նրանք երկու մասի են բաժանվում, առաջին մասը ռուսական կայսրության քարոզիչներ են, որոնք մեր դեմ Ռուսաստանի վարած քարոշական պատերազմի մասնակիցներ, գործիքներ են, դրանք թշնամիներ են, հայ ազգի, հայոց պետականության թշնամիներ են, և ազգային պետություն ստեղծելուց հետո ազգային պետությունում դրանք պետք է բոլորը բացահայտվեն և ըստ այդմ պատժվեն։ Սա մի կատեգորիա է։ Մյուս կատեգորիան մոլորվածներն են, որ ինքնուրույն կերպով չեն կարողանում այդ ռուսական քարոշչական ճահիճի մեջ կողմնորոշվել և ցավոք սրտի ընկնում են այդ ազդեցության տակ։ Իմ խոսքը բացատրական ուղղված է այս երկրորդ շրջանակին։ Մեզ այն ժամանակ նախ օգնելու քայլեր արել են պատերազմի ժամանակ և քաղաքական, և ռազմական, և Ամերիկայի Միացյալ Նահանգները, և Ֆրանսիան, բայց Հայաստանի դավաճանական կառավարությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, լինելով Ռուսաստանի խամաճիկը, ոչ մի քայլ չի ձեռնարկել այդ ուղղությամբ, այսինքն չի ընդունել այդ օգնության առաջարկությունը, չի ընդունել։ Եվ դուք պատկերացնում եք արևմուտքը Ռուսաստանի պայմանագրերով իրավականորեն Ռուսաստանի դաշնակից Հայաստանին փորձել է ինչ-որ չափով օգնել։ Պատկերացնում եք իր թշնամու դաշնակցին փորձել է օգնել։ Այսպիսի երևույթ որևէ տեղ չեք տեսնելու։ Եվ սա պայմանավորված է երկու հանգամանքով. Իրենց ազգային պետական շահերը ռազմավարական տրամաչափով համընկնում են մեր շահերի հետ, այսինքն իրենք հասկանում են, որ մենք զավթված երկիր ենք, զավթված ժողովուրդ ենք և պետք է ազատագրվենք, ու մենք այսօր պատասխան չենք տալիս մեր խամաճիկային կառավարության գործողությունների համար։ Այդ պատճառով նրանք փորձել են որպես ապագա դաշնակցի աջակցել։ Եվ երկրորդը քաղաքակրթական առումն է, որպես հին ժողովուրդ, որպես քաղաքակրթության օժան, նրանք որոշակիորեն այլ դրական իմաստով վերաբերմունք են դրսևորել և դրսևորում են։ Այս երկու հանգամանքներն են պատճառը։ Հակառակ պարագայում բացարձակապես օգնության որևէ քայլ չէին անելու և տրամաբանորեն և իրենց շահերից ելնելով ճիշտ կլինեն, որովհետև մարդիկ իրենց թշնամու դաշնակցին չեն օգնում, թշնամու դաշնակիցը թշնամի է, բնականաբար ինչու պետք է օգնեին, բայց կրկնում եմ, փորձել են օգնել և օգնել են, եթե Երևանը չռմբակոծվեց, եթե Թուրքիայի կողմից Հայաստանի տարած մտնելու քայլեր չարվեցին, եթե մեր կարևորագույն կենսական նշանակության օբյեկտները չթիրախավորվեցին, ինչ է կարծում, դա ինչու այդպես եղավ։ Պարզ պատճառը, որովհետև արևմուտքը թույլ չտվեց։ Եվ դա այն պայմաններում, երբ Թրամփն էր Ամերիկայում նախագահում, որը ընդհանրապես վերջին շրջանում արդեն հակաամերիկյան քաղաքականություն էր վարում և մեկուսացնում էր Ամերիկան աշխարից, մինչդեռ Ամերիկան Ամերիկա է իր համաշխարհային առաքելությամբ, եթե Ամերիկան համաշխարհային առաքելություն չունենա, Ամերիկան կմտնի քայքայման փուլ որպես համակարգ, այդպիսին է կառուցված Ամերիկան, վաղուց արդեն 100 տարի է Ամերիկան այդպիսին է, չի կարող Ամերիկան այդպիսի մեծ համակարգ, այդպիսի շրջադարձ կատարել, գոյություն չի ունենա։ Եվ փաստորեն ընտրական ժամանակաշրջանների հիշում եք, այդ ընտրական ժամանակաշրջանի զբաղվածությունը կորոնավիրուսի համաճարակի հետ կապված պրոբլեմները և Թրամփի այդ մեկուսանալու քաղաքականությունը։ Այս պայմաններում գումարած այն համատեքստին, որ մենք ըստ էության փաստաթղթերով իրենց թշնամին ենք, նրանք փորձել են մեզ օգնել։ Զարմանալի է, սա անկյալի հաշմանդամի կամքով, մտքով, հոգով հաշմանդամի մտածողություն է, ոչ մեկը հիմա էլ ասում են, չէ, ինչի Ուկրաինային չի օգնում, ամեն ինչով օգնում է Ուկրաինային, Ռուսաստանի ձեռքերը ոլորում է, Ուկրաինային զինում է, ամեն ինչով աջակցում է, հնարավոր ամեն ինչով, բացի իր զորքը ուղարկելուց, և պարզ է, թե ինչու չի ուղարկում, որտեղ Ռուսաստանը
խելագար մերորյա Հիտլերի վիճակի հասած ղեկավարի ձեռքի տակ եղած պետություն է, որն ունի ահռելի ուժի միջուկային զենք, աշխարհը վերացնելու ունակ միջուկային զենք։ Հիմա արևմուտքը լուծում է շատ բարդ խնդիր. Ինչպես միջուկային մահակ ունեցող վայրենուն հաղթել, այնպես անելով, որ նա այդ մահակը չկարողանա օգտագործել։ Եվ բնականաբար, եթե զորք մտցնի, ապա առիթ կտա այդ մահակը օգտագործելու։ Այդ պատճառով է ընտրել տնտեսապես, ֆինանսապես խեղդելու ռազմավարությունը, եւ այդ ռազմավարությունը շատ շուտով արդյունք է տալու։ Սովետ միությունը 10 անգամ հզոր էր այսօրվա Ռուսաստանից համեմատական ուժով։ Ինչ եղավ? Այն, որ ժամանակին Պուտինի հոգևոր հայրերը մասնավորապես կիբերնետիկայի ճորակ էին, որպես իմպերիալիզմի ծախու աղջիկ, եւ լուրջ գիտնականերին ու գիտությունները չմերժեին, այս վիճակի մեջ չեր ընկնի Ռուսաստանը։ Այ գիտության եւ տրամաբանության դեմ կռիվ տվող համակարգերը, որոնք միայն բիրտ ուժի վրա են հենվում, գալիս կարճ ժամանակում հանգում են ինքնաոչնչացման փուլին, եւ հիմա ռուսական կայսրության համակարգը ինքնաոչնչանում է։ Եվ բոլոր այն մարդիկ, որ այսօր աջակցում են Ռուսաստանին, կրկնում եմ, իրենք փաստորեն ճշնամություն են անում Հայաստանին, որովհետեւ այսօր Ուկրաինան հիմնական հարվածը ռուսական կայսրության տապալման վերցրել է իր վրա, այդ ամբողջ բեռը վերցրել իր վրա, հազարավոր զոհեր է տալիս, տասնյակ հազարավոր վիրավորներ, փաստորեն աղետի մեջ է հիմա Ուկրաինան եւ դիմադրում է, ու փոխանակ այդ ընդհանուր չարիքի դեմ դուրս եկած ամենամեծ ուժին աջակցեն, փորձում են հիշել ինչ որ հանգամանքներ։ Այո, այդ հանգամանքները կան։ Եվ երբ կայսրությունը չի լինի, մենք նաև այդ հանգամանքները կարգավորելով պետք է զբաղվենք, թե ինչու եղավ, որ դուք այս արեցիք, այն արեցիք։ Եվ բնականաբար մենք հասկանում ենք, որ նրանք մեզ կպատասխանեն, բայց եղբայր, մի ոպե, երբ մեր ղրիմը մեզնից խլում էր ռուսական կայսրությունը, դուք Ստեփանակերտում հրավառություն էիք կազմակերպում, դուք համերգներ էիք կազմակերպում, դուք ողջունում էիք, դուք մակում քվեարկում էիք մեր դեմ, դուք թշնամություն եք արել մեզ, դուք մեզ թշնամություն եք արել, եւ մենք քիչ բան կունենանք իրենց ասելու։ Մենք ընդհանրապես կարող ենք ասել, որ իսկ դուք չեք հասկացել, որ մենք գաղութացված, զարթված ժողովուրդ ենք, եւ մեր իշխանությունը մեր իշխանությունը չէ, դա Ռուսաստանի խամաչիկն էր, ինչու էիք դա այդպես անում։ Նրանք էլ կարող են պատասխանել, որ գիտեք ինչ, ամեն ժողովուրդ իր ճակատագրի տերն է, եւ ամեն ժողովուրդ ինքն է պատասխանատու այն բանի համար, թե ինչպիսի կառավարություն ունի։ Եթե դուք հանդուրժել եք այդ կառավարությունը, ուրեմն բարի եղեք դրա հետևանքների հետ էլ հաշվի նստել։ Ահա, այսպիսի հեռավար ես հիմա խոսակցություն վարեցի, եւ ցանկացած ողջամիտ մարդ սա պետք է հասկանա։ Ուրեմն այս պահին մի կողմ ենք դնում նեղացածությունը, մի կողմ ենք դնում միմյանց հետ եղած այս պահի դրությամբ 10-րդական հարցերը, եւ աջակցում ենք ազգային ազատագրական պայքարին։ Բոլոր դեպքերում եւ հայության առաքելության բաղադրիչ է դա, հայը չի կարող լինել կեղեքիչի, զավթիչի, մարդասպանի ջատագովը։ Բոլոր դեպքերում մենք պետք է թույլին իր ազատության համար պայքարողին, արդարության համար պայքարողին աջակցենք։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։